Գերմանիայի առաջին և դեռևս միակ գինկանցլերը Անգելա Մերկելը ունի մեծ հնարավորություններ ևս 4 տարի այդ պաշտոնում մնալու համար։ Սա ըստ հարցումների։ Ապագան տեսնել չեմ կարող, չգիտեմ ինչ կլինի։ Սակայն հույս ունեմ, որ կարողացել ենք ցույց տալ, օրինակ այն, որ ունենք գործազրկության ցածր մակարդակ, լուծենք շատ այլ խնդիրներ, ցույց ենք տվել, որ միշտ դեպի ապագան ենք նայում։ Եթե Քրիստոնեա դեմոկրատական միություն կուսակցությունը հաղթի, ինչն էլ կանխատեսում են հարցումները, ապա նրանց կանցլերի թեկնածուն, այս դեպքում Անգելա Մերկելը, շարունակի զբաղեցնել իր ներկայիս պաշտոնը, իսկ այդ պաշտոնին նա արդեն 12 տարի է։ Նրա գլխավոր մրցակից սոցիալ-դեմոկրատական կուսակցությունից կանցլերի թեկնածու Մարտին Շուլցը դեռ հույս ունի, որ սեպտեմբերի 24-ի խորհրդարանական ընտրություններում վերջին ժոպեին հաջողության անիվն իրենց կողմը կպտտվի։ Ընտրողների մոտ 10%-ն իրենց որոշումը կայացնում են հենց ընտրության օրը, դա կարող է ազդել արդյունքների վրա, ուրեմն միանշանակ պետք է պայքարել մինչև վերջին րոպեն։ Բոլոր նրանք, ովքեր ցանկանում են, որ Մերկելը հեռանա, պետք է քվեարկեն Շուլցի օգտին։ Սրանք առաջին ընտրություններն են Մերկելի վարած բաց դռների քաղաքականությունից հետո, երբ 2015 թվականին կանցլերը որոշեց ընդունել երկրի սահմանների մոտ հավաքված 100 հազարավոր գաղթականների, ենթարկվելով գերմանացիների խիստ քննադատությանը։ Թևմակում մեծ արեցին նրա մարդասիրական դիրքորոշումը, հեղինակավոր Թայմ ամսագիրն էլ Մերկելին ճանաչեց տարվա մարտ և Եվրամիության փաստացի ղեկավար։ Այս վերջին 2 տարիներին Գերմանիայում գաղթականների իրականացրած սեռական ոտնձգությունները, նաև իսլամիստների հարձակումները հանգեցրեցին Մերկելի վարկանիշի անկմանը, բայց դրա հետ մեկտեղ նա շարունակում է համարվել կանցլերի ամենահավանական թեկնածուն։ Մերկելի կառավարությունը շատ ռիսկային քաղաքականություն սկսեց վարել, բացելով սահմանները։ Դա բերեց հսկողության կորուստի, ինչը ժողովրդը շատ մեծ խնդիր համարեց։ Քաղաքական գործիչները հետո իրենք հասկացան, թե ինչ խնդրի առջև են կանգնել ու սկսեցին հետևություններ անել։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո առաջին անգամ Բունդեսթագ կմտնի քաղաքական 6 կուսակցություն, ներկայիս խորհրդարանում դրանց թիվը 5-ն է։ Գերմանիայի խորհրդարան անցնելու իրական հնարավորություններ ունի նաև այլընտրանք Գերմանիայի համար կուսակցությունը, որը հակամիգրացիոն հակաիսլամական դիրքորոշում ունի, վստահ է, որ իսլամն անհամատեղելի է գերմանական մշակույթի հետ։ Մարինե Մելքսեթյան, Երկիրն այսօր։